Acarabeti hems pinnera med narkelen. Acarabet keteyem, mişt statsi ravelin. Դելա բացեք դուրս գանք ներս։ Հաթող իրանք մոտ է։ Ներսը ներս կմտնենք։ Ալեն, ալեն ներս կմտնենք։ Հասկան իրավունք ունենք ձեզ։ Հասկան ժողովին։ Լավ, ես ձեզ։ Որևէ բան։ Ո՞նց է տակ սավաց։ Չէ։ Սենց է կամ սենց բանան է։ Հա, հա։ Չէ, չէ։ Չէ, չէ, պետք չի, ինչի՞։ Պարոն Սիմոնյան, ինքը։ Հաճա։ Պարոն Սիմոնյան, ակցիայի մասնակիցները նշում էին օրենսդրական կարգավորում է անհրաժեշտ։ Դուք ինչ եք կարծում։ Ինչի՞ օրենսդրական։ Սահմանափակվի միասեռականների մուտք ազգային ժողովը ընդհանուր առմամբ իրավունքները սահմանափակվի։ Մարդու իրավունքների սահմանափակումը չեմ կարծում, որ դա նման հնարավորություն Հայաստանի Հանրապետությունն ունի։ Մենք Աֆղանիստանը չենք։ Իսկ հիմա այս ակցիան ողջ ակցիան ողջունում եք։ Հավիրել այստեղ։ Հեսա քզուրության կասենք, էլի, հա։ Նշում էին, որ պետք է պատասխանատվության ենթարկվեն այն մարդիկ, ովքեր հրավիրել։ Ես անկեղծ ասած չգիտեմ, մարդու իրավունքների հանձնաժողովը մարդկանց լսելու համար պատասխանատվության պետք է ենթարկվի, թե ոչ։ Ոսում են Մարիա Կարապետյանն է հրավիրել ձեր խմբակցություն։ Մենք մարդիկ, մարդու իրավունքների հանձնաժողովը պետք է զբաղվի մարդու իրավունքներով, ճիշտ է։ Այն, որ տրանսգենդեր ելույթ ունեցավ խորհրդանական ամբիոնից, այսքան խնդիր։ Տվեցիք, թե ով է հրավիրել։ Տեսեք, տարբեր անուններ են հնչում, ահա հրավիրալների ցանկը։ Հա, ոչինչ, ընդեղ էլ կասենք, կկրկնենք այն հրավիրալների ցանկը եւ այդ ընդհանուր առմամբ փաթեթը, որը ներառում է հրավիրալների ցանկը, եւ եկեք տեսնենք ով է հրավիրել, խնդրեմ։ Այսքան այրա Զոհրաբյանն է հրավիրել։ Չգիտեմ, կարթացեք, չգիտեմ, ինքնա թե ինչ։ Ես տեղ Մարիա Կարապետյան կամ իմ քայլը Դաշինքի որևիցե մեկի անուն չեմ տեսնում, այնուամենայնիվ մի բան եմ ուզում նշել, որ մարդու իրավունքների հանձնաժողովը քննել է հարցեր եւ դա գտնվում է միայն մարդու իրավունքների հանձնաժողովի տիրույթում, դա ազգային ժողովի, եկեք շատ կարևոր է տարանջատել, դա ազգային ժողովի նիշ չէր, դա ազգային ժողովի նիշ չի, եւ դա մարդու իրավունքների հանձնաժողովի նիստը։ Հիմա գնանք մարդկանց մոտ, էլի։ Պարոն Սիմոնյան, մեկ հարց էլ, ծափահարողներ եղան նաեւ եւ ասում են այդ պատգամավորներ այն ՀԿ-ների ներկայացուցիչները, որոնք որ հրավիրված են եղել եւ ներողություն եմ խնդրում, իսկ նայել եք արդյոք ժպտացողներ եղել են, իսկ նա արդյոք մենք նայել ենք այսքան ժամանակ մնացած պատգամավորները լրել են, թե փորձել են սրա շնորհիվ որևիցե դիվիդենդներ շահել։ Ես այնուամենայնիվ կարծում եմ, որ նույնիսկ այստեղ, ես նույնիսկ մի խնդրեմ, խնդրում եմ, ես կարծում եմ, որ նույնիսկ այստեղ կան մարդիկ, որոնք եկել են այստեղ դիվիդենդներ շահել։ Ռոշանները մնում այրեխեն։ Իրար, որովիցե
մեկը, որևիցե մեկը մյուսին չի վիրավորում, հաթաթայով չի խոսում։ Բնականաբար։ Մենք բոլորս ստեղ որևէ մի ավելորդություն չի լինում ժողովուրդի։ Ջորջան, ուրեմն եկել եմ ձեզ ասեմ հետևյալը։ Այսինքն ձեր այդ հավասար։ Նախ, մի ոպե։ Այսինքն ձեր այդ հավասար։ Ես ավարտիկ խոսեք, հա։ Այսինքն իմ այդ հավասար խոսում եք միա ժամանակ։ Հա, սպասենք, հա, ես։ Մի վարկա։ Ուրեմն ձեզ հետաքրքրում է հարց, ես նույնիսկ եթերով տեսա, եթե ցանկանում դուք եք։ Հարց եք։ Թե ինչպես է ստացվել, ինչպես է ստացվել եւ ինչ է կատարվել։ Կատարվել է հետեւյալը։ Նախ եկեք մի բան ֆիքսենք։ Դա ազգային ժողովի նիշ չի եղել։ Ահա։ Ազգային ժողովի պատգամավորներից ընդամենը 2 հոգի է ներկա եղել ամբողջ դահլիճում։ Ա դա մի ոպե։ Հեսա կասեմ, հեսա։ Մի վարգան, ժողովուրդ, մի վարգան։ Ժողովուրդ ջան, ժողովուրդ, մի վարգան։ Մի ոպե, սպասում։ Մի վարգան, ժողովուրդ։ Հեսա հերթով կասեմ, սպասում։ Ժողովուրդ, հələ մի ոպե լսե։ Երկրորդը, երկրորդը։ Ժորդ, ես ձեզ սաղիթ հարգում սիրում եմ, էլի, խնդրեմ, ձեզ հարգում սիրում եմ, հարգանքով եկել եմ, պարոն։ Տեսեք, երկրորդը, դա եղել է մարդու իրավունքների հանձնաժողովի նիստ։ Մարդու իրավունքների հանձնաժողովի նիստին բոլոր անձիկ, բոլոր այն մարդիկ, ովքեր ներկա են եղել, եկել են այս փաթեթով, հեսա այդ փաթեթը, որով այդ մարդիկ հրավիրվել եւ ներս են թույլ տրվել, որ մտնեն։ Այդ հա լավ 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 սպասեք գազը ցողավուն սպասեք էլի ցարտավը տանեք հա հետո հարցացեք բարձր կարդալ դավեք կարդալ նայրա զորադան լավ լավ նայրա զորադան անդապետ լավ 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 հիմա հարաբերություն լավ լավ հիմա լսեք սա էլ ստորագրությունն է խնդրեմ սա էլ փաթեթնա անուններով Բոլոր ներկաների։ Ծափա, եթե ձեզ այդքան հետաքրքիր է, այս թողը թուղթը թողնելու եմ ձեզ։ Հա, թող, անպայման։ Կթողնեմ ձեզ։ Տեսեք, այնուամենայնիվ, եկեք մի բան ֆիքսենք, դա մարդու իրավունքների հանձնաժողովի նիստ է եղել։ Ներկա են եղել մնացած ՀԿ-ների ներկայացուցիչները, Եվ մնացածը դուք տեսել եք հերոստացույցով։ Ազգային ժողովը, ազգային մեղադրել ազգային ժողովին, որևիցե քաղաքական ուժի, նույնիսկ Նայրա Զորաբյանին պետք չի։ Ես դրան համարում եմ դաշտ։ Այո, հես անունը 29-րդ համարն է։ Ժողովուրդ ջան, մի վարգյան։ Մենք ստեղ։ Մեր պահանջներ են։ Անային ոչ մեկ ասում է։ Ոսիմանը։ Մոցել են դողովը։ Մենք ուզում ենք հոգևորական։ Տեսեք, տեսեք։ Մեզ հետ հոգևորական։ Այդ հարցը։ Ինչա Նայրա Զորաբյանը ստեղ չի։ Երկրում չի։ Երկրում չի դիքի Զորաբյանը։ Իրանց խմբակ։ Ձեր խմբակ ունը քիչ առաջ ստեղ էր Միրզոյան դուրս արի Միրզանը երկրում չի Միրզանը երկրում չի ինչ է գորում եթե ստեղ չի երկրում չի Միրզոյան ասա ես եմ ասա ասա մի բան լար դալ չի կարելի ես ես եկել եմ ասա մի լար ես ես եկել եմ լարվել եմ հավը տան հավը տան Սայբո մենք չենք լարվում, անգես։ Մենք չենք ուզում քեզի խանգարել։ Ես անգես եմ ասում։ Ռախալյան, խանգարել, մենք հաջողենք մեր խնդրը։ Հասկացա, բա հարց եմ ուզում տա։ Ասեք, դուք կգաք իմ մոտ։ Դե հիմա ժողովի դեմը։ Մենք բանակ ենք, ժողովը։ Հիմա, տեսեք։ Չէ, հարց չենք տալի, բացատրեմ ինչու։ Որովհետև եթե հիմա դուք սկսեցիք հարց տալ, այստեղ 102 հոգի մարդ է սկսել են որ ժողովրդի ցակությունն էլի։ Կարող է եւ չէ։ Կարող է եւ չէ։ Ես ձեզ ներկա, մի ոպե։ Չէ, մենք չէ։ Նոր են ծանոթանում։ Մենք նոր են ծանոթանում։ Ես փաստ։ Ասեմ, я դու ասում։ Մենք ցենց։ Հարցնա ժողովը։ Ասում։ Ասում, я քո ասել։ Ասում։ Չեմ լսում, մի ոպե։ Ես տվեցիք նախագահ Նայիրա Զուրադյան, ես խնդրում եմ։ Ահա։ Ոչ իմ, մեր կապարանոց ուրեմն ազանգներ չի լսել։ Այո, ապե մի ասում։ Մի ոպե։ Ժողովը ճան կարակ դա։ Ամեն ամառ ապակեն հասա։ Հա, ես դրա համար եմ ասում, որ
Միապ մի րոպե, մի րոպե։ Եթե սեն շարունակվի, մենք չենք շարունակի խոսալ։ Տեսեք, մի րոպե, մի րոպե։ Բավականաչան են։ Չեր կարող, դա ֆիքսենք, եւ մի բան էլ ֆիքսենք, մի րոպե, մի ընդհատեք, եւ երկրորդը,